Ես փետրվար ամսին եկել եմ անձնագիրս փոխելու ու ծնողներիս տեսնելու, ծնողներս այստեղ են ապրում, ես ընտանիքս Ռուսաստանի Դաշնությունում, ես երեխաներիս հետ եկել եմ Երևան, մնացել եմ այստեղ, ամուսինս ընտեղը։ Ընտանիքը մասնատումը։ Ավելին, փետրվար ամսից եկել եմ նույն պլանավորել եմ 1 ամիս մնալ եւ վերադառնալ տուն։ Դուրս է գալիս մարտ ամսի կեսից փակեցին ու 7 ամիս եւ ավելի այստեղ ենք։ Շատ անգամ հավաքվել ենք, դիմել ենք արտգործնախարարություն, ասում են, որ բանակցում են, բայց մեզ ձեռք չի տալիս իրենց պատասխանը, մենք ուզում ենք իմանալ կոնկրետ պատասխաններ։ Ասեք ժամանակահատված, այսինչ ժամանակահատվածում կկատարվեն բանակցություններ, այսինչ ժամանակում կբացենք, այսինչ օրը կբացվի կամ չի բացվի, մենք թողենք գնանք հանգիստ նստենք սպասենք։ Ինչ ժողովուրդը է պատճառը, որ բանակցություններ են անում, սակայն ասում չի լինում։ Մեզ թվում է, որ չեն բանակցում։ Եթե բանակցեին, ինչ որ մի պատասխան կասեն, ասեին, որ բանակցել են, իրանք ասում են սպասեք, բայց չեն սպասում։ Հիմա որ եկել է կառավարությանը, ի՞նչ ասում են, սպասելիք ունեն։ Մենք անգամ ցուցակագրել ենք մարդկանց անուններով, հեռախոսահամարներով զանգահարեն, իրենք ուղակի ամեն մեկի խնդրին լուծում տան։ Մեկը ուզում է մեկնի Ռուսաստանի Դաշնություն, մեկը ուզում է այլ երկիր մեկնի, մենք միայն մեր համար չենք դիմում։ Թող բացեն այս սահմանը, ամեն մեկը գնա հասնի իր ընտանիքին, իր խնդրին լուծում։ Դեսպանատուն ենք գնացել, դեսպանատունը ասում է, սա մեր գործը չի, դիմեք ձեր կառավարություն։ Կառավարությունից ուղարկում են, ասում են, մենք չենք մեղավոր, Ռուսաստան գնացեք, դիմեք Ռուսաստանի դեսպանատուն, Ռուսաստանի բարձր պաշտոնյա մարմիններին, այնտեղից ուղարկում են այստեղ։ Ուր գնանք, այնտեղից այստեղ, այստեղից այնտեղ, կամ հետաձգում են։ Ամսի 15-ին սպասեք, մեկին սպասեք, 15-ին մեկին, ինչքան կարելի է սպասել։ Ինչ եք անել, ձեր հետագա քայլերը որոնք են լինելու։ Մենք պահանջում ենք մեր խնդրին լուծում տալ։ Թող գան, իջնի ինչ որ մի պաշտոնյա, ասի, որ մենք բանակցում ենք, ամսի 3-ին պարզ կլինի, ինչա լինելու, ամսի 8-ին պարզ կլինի կամ պարզ չի լինի։ Պարզ չի լինելու մինչև հոկտեմբերի 12-ը, գնացեք հանգիստ նստեք։ Կոնկրետ ժամկետներ ենք ուզում, որ մեզ ասեն, մեր սիրտը հանգիստ նստենք։ Ես մասնագիտությամբ մանկավարժ եմ, ինձ ոչ մեկ չի տա 2 ամսով աշխատանք։ Ում գնամ դիմեմ, որտեղ աշխատեմ, աշխատանք չկա, ո՞նց ապրեմ, ամուսինս մենակ աշխատելով չի հասցնում, բալյուտան իջել է, կուրսը բոլորդ գիտեք, որ ահագին իջել է, փողը ուղարկում են, փոխում ենք, ոչ մի բան, այնտեղ փոխում ես, այնտեղ ձեռքը փող չկա, ապրելու էլ չկա, ձև չկա։